Մի հատ հետաքրքիր ու տարօրինակ բան եմ նկատել ու եկել եմ ձեր հետ կիսվելու։ Պլյուս դնելով մարդիկ նիհար էին, հիմա բոլորը սիրում նիհար էին։ Չեք կարծում։ Կամ հազար անգամ լսված նախադասությունը՝ ես էլ եմ ուզում նիհարել։ Ես էլ։ Աղջիկներ ջան, իրականում պլյուս դնելով, մեկնաբանություններում գրելով, որ ես էլ եմ ուզում նիհարել, կամ խորհուրդ հարցնելով, այդպես ոչ մեկ դեռ չի նիհարել։ Կամ էլ սենց մի բան էլ կա. ուզում են նիհարել, պատասխանում ես, իրանք քեզ լայքում են։ Իրականում այն մարդը, ով որ ուզում է նիհարել, ինքը նիհարում է։ Ու գիտեք ոնց։ Ինքը ունի նպատակ, ցանկություն ու որոշել է, որ ինքը պիտի նիհարի։ Ու նիհարում են նրանք, ովքեր հենց միանգամից հարցնում են. «Կասեք ինչ անեմ, ինչից սկսեմ»։ Իսկ ես իրենց ասում եմ. նիհարելու ժամանակ կախարդական փայտիկ չկա, պարզապես կա կարգապահություն, ամեն օրվա նվիրված աշխատանք։ Արդյոք դու պատրաստ ես փոխել քո սնվելու սովորությունները։ Արդյոք դու ցանկանում ես լինել գեղեցիկ, առողջ և խնամված։ Հիմա հասկանում եք իրականում ինչպես են նիհարում և ովքեր են նիհարում։ Նիհարում են նրանք, ովքեր կատարում են աշխատանք, փոխում են սնվելու սովորությունները և ընդհանրապես փոխում են իրենց սովորությունները։ Իսկ հիմա սկզբի համար գնահատեք ծաղիկներս ու եթե դու պատրաստ ես, մեկնաբանություններում ուղղակի գրի՝ ես պատրաստ եմ, բայց թող գրեն բոլոր նրանք, ովքեր իրոք պատրաստ են։